Ավարտվեց մասսայական ֆուտբոլի առաջնորդի դասընթացը, որ անցկացվում էր Երևանում նոյեմբերի 3-ից 7-ը։ Շատ կրեատիվ, հետաքրքիր դասընթաց էր, խմբային քննարկումներով, տարբեր վարժություններով։ Մասնակիցները ստացան սերտիֆիկատներ, կազմակերպեցինք հետաքրքիր սոցիալական ծրագիր հյուրերի համար, այցելեցինք գորգերի թանգարան։ Դա շատ կարևոր էր ներկայացնել Հայաստանի մշակույթը եվրոպական երկրների մասնակիցների համար։ Seminars here and also I loved a lot. It was the great hospitality from the Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան մեզ շատ ջերմ ընդունեց։ Շատ բան սովորեցի այս 3 օրում։ Բոլորիս նպատակը մեկն է՝ զարգացնել ֆուտբոլը։ Այդ ճանապարհին բոլորն ունեն իրենց ծրագրերը։ Այս սեմինարին փոխանակվեցինք մեր մտքերով, ինչպես նաև կապեր հաստատեցինք, որպեսզի ժամանակ առ ժամանակ խոսենք մեր նոր ծրագրերից։